կամ մեր իրականության մեջ, որը մեզ թելադրվում է որպես ճշմարտություն, մենք ճշմարտությունը չակերտավոր եմ ասում, մենք կամ հանձնվում ենք ու ոչ վերջանում, կամ ասում ենք ոչ, մենք այլ իրականություն ենք ստեղծելու, որը մեր իրականությունն է, այդ բացարձակ ճշմարտությունն է, եւ մենք լծվում ենք Աստծո խոսքի հրավերով պայքարի, պայքարի ամեն ասպարեզում, ամեն ոլորտում, կյանքի բոլոր շերտերի մեջ, բարեփոխելու, վերափոխելու մեր կյանքի ընթացքը, թե անատական գետնի վրա, թե հավաքական իմաստով։